Եթե թույլ կտաք, ես նույնպես ծնող եմ եւ ուզում եմ դիմել բոլոր ծնողներին պարզապես մի խնդրանքով։ Իհարկե, յուրաքանչյուր ծնող իրավունք ունի իր ընտրությունը կատարել, բայց ես ուզում եմ մի արժեամակարգային հաց բարձրացնել այստեղ, պարոն Ավետիսյան։ Մեր երեխաները իրենց կյանքը տվել են մեր հայրենիքի համար, մեր լեռու ձորի, մեր քարու թփի համար։ Այդ Հայաստանում քար չկա, մենք դրսից ենք քար ներկրում։ Սպիտակ մարմար Հայաստանում չկա, հայկական քար պիտի լինի մեր երեխեքի վրա։ Ես ձեզ խնդրում եմ ուղղակի, ձեր իրավունքն է, բայց ես կարծում եմ, որ դա շատ կարևոր հարց է, եւ կարծում եմ, ձեր գործն է, ես պարզապես ուզեցի, ես էլ իմ կարծիքի իրավունքն ունեմ, պարզապես ուզեցի այս հարցը բարձրացնել։ Մենք դեռ ժամանակ ունենք, խնդրում եմ, հարգելի ծնողներ, մտածեք, ձեր երեխաները իրենց կյանքը տվել են Հայաստանի համար, եւ հավանաբար կուզեին, որ իրենց վրա հայկական քար լիներ։ Շնորհակալ։ Կներեք ես ձեր հարցի պատասխանը, մի հեռացեք, խնդրում եմ։ Մյուս անգամ երեխեքի հարցը շոշափելուց խնդրում եմ, Հայաստանի անունը չտաք, պատտվեք ձեր դեմը, նայեք, ես ստեղ կանգնած եմ, աջ կողմի վրա։ Ահա, լսում եմ։ Մյուս անգամ խոսալուց մեր երեխեքի անունից Հայաստանի անունը մի շոշափեք։ Ինչու՞։ Որովհետև տվյալ Հայաստանի Հանրապետությունը Պաշտպանության նախարարությունից և կառավարությունից բռնած մեր երեխեքին թողեց ընդեղ, ու մեր երեխեքին օգնության չհասավ։ Մյուս անգամ կոնկրետ մեր երեխեքի հետ կապված Հայաստանի մի շեշտեք ջուրը, հողը, քարը։ Ես ասեմ, ուրեմն ինձ համար Հայաստանը ոչ կառավարությունն է, ոչ պաշտպանության նախարարությունն է, ոչ վարչապետը։ Ինձ ձեռը հնարավորություն լինելի մեր երեխուն դուրս է կուղարկավորեի։ Բան տիկին, բան մի րոպե, միկրոֆոնը վերցրեք։ Ես խնդրում եմ, որպեսզի մեզ խնդրում եմ հրավիրել եմ այստեղ նման կարգի հարցադրումներ ու նման կարգի քննարկումներ չբարձրացնենք։ Մենք եկել ենք այստեղ մեր երեխաների երեզմանաքարերը չեն մանում որոշելու համար, եւ ոչ թե ինչ-որ բանը, քաղաքական ինչ-որ հարցեր բարձրացնելու։ Քաղաքական չի, խնդրում եմ, ուղղակի խնդրում եմ, թեմայից չշեղվենք։ Ես ուղղակի խնդրում եմ, թեմայից չշեղվեք։ Գեներալ, իսկ ինչ ենք անելու այն տղաների հետ, որոնք անհայտ կորած են կամ գտնվում են պատվաններում մեշոկների մեջ, ինչ ենք անելու անհայտ կորած տղաների հետ, խնդրում եմ իրենց մասին էլ մի բան ասեք։ Շնորհակալություն։ Խնդրում եմ միկրոֆոնը վերջացնենք, մեկ սահմանափակենք։ Եթե ձեր հացին տվեք միկրոֆոնը։ Նրանք, ովքեր այս պայդրությամբ հուղարկավորված չեն, ԴՆԹ ճանաչելուց հետո մենք բոլորին կհուղարկավորենք։ Իսկ նրանք, ովքեր գտնում են անհայտության մեջ, այդ հարցով ես իրավունք չեմ պատասխան տալու։ Ես թույլ տվեք ավարտել այսօր մեր հանդիպումը և շնորհակալություն հայտնել ծնողներին։ Հանդիպումը հայտարարում ավարտված։ Հարցնում եմ։ Ներառություն։